kan, anders zou ik het voor Lagrange gaan, ik kan hier naartoe. Ik hoop dat het van de Ես ասեցի, որ խնդիրը ավելի լայն է եղել, սա պետության առաջնորդի, հայ սակալ կային ծրագրային ելույթ էր, և չի եղել մի ոլորտ, որը թել է ագողներին, թե համեր հանրության հետաքրում է, որին անդրադարձ չի եղել, սա դրա ուշադիր, ես չեմ տեղում։ Գլխավոր մեսիջը որն է տելեց, գլխավոր մեսիջը է բազմաթիվ է, ես սոցիալ-տնտեսական, տնտեսության ծրագրային առաջնորդի, նախարարների, աշխատանքի, նախարարների, ոսկը դժգոհ, նախագահը խոսքում, հետևյալն է, որ մենք պետք է կարողանանք ավելի արդյունավետ դիմակայել, որ մարտահրավերներին։